Պարոն Շաքարյանց դատավարությունը այսօր մի քանի դատավարությամբ ընթանում է պարոն Իսագուլյանի, ինչ կասեք այս գործընթացի մասին եւ արդյոք միտում տեսնում եք մեկ օրում մի քանի, այսպես ասած, նիստեր դումարկա։ Դա ոչ թե միտում եմ տեսնում, ես համոզված եմ, որ դա միտումնավոր պատրաստված, նախապատրաստված, կանխամտածած, նախապատրաստված գործընթացներն են, որպեսզի քիչ թե շատ փորձեն մոլորացնել դատապաշտպանին, որ մարդը չի իմանա էլ ինչ բողոքարկի, բայց իրենց ուզածը ենթադրենք, որ մենք արդեն հասկանում ենք, որ առաջին նիստը ինչ-որ բացասական արդյունք է, երկրորդը հիմա ընթանում, ու մենք շատ լավ գիտենք, որ երրորդն էլ է նշանակված, այն էլ ուրիշ դատարանում, այն էլ 5-ից 6, այսինքն կես ժամից հետո։ Մենք հասկանում ենք, որ դա միտումնավոր պատրաստված ծուղակ, կոնկրետ մարդու դեմ, ու դա բնականաբար արդեն վառ ապացույց է, որ գնումը քաղաքական հետապնդում, կոնկրետ անձու նկատմամբ։ Ինչու հենց պարոն Իսագուլյանը, չէ՞, որ այսօր բավական կոշտ գնահատականներ նաև իշխանության հասցեին հնչեցվում է այլ գործիչների կողմից։ Պարոն Իսագուլյանը իր քաղաքական կուսակցության քաղխորհրդի անունից տարածեց մի հայտարարություն դեկտեմբերին։ Այդ հայտարարությունը լի է տարբեր կարգի սպառնալիքներով այսօրվա իշխանավորներին, ու նրանք շտապեցին, քանի մակարդակով են գնացել իրենց հայտարարությունները, որ օրակարգում Իսագուլյանի կողմից հարուցված հարցերը իբր թե չկան, էլ չեմ ասում, որ ձեր բակալման ընթացքը ցույց է տվել, որ նրանք ոնց որ ասես թե հենց այդ հայտարարության տեքստից են վախեցել, որ դա կարող է բերի արդյունքի, արձագանքի, ու դրանով իսկապացուցել են, որ իրենց ղեկավարը Լևոն Տեր-Պետրոսյանն է, հասկանում եք, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության ժամանակ նման կարգի հարցը կար Հայաստանում, միանալ այդպես կոչված դաշնային պետությանը Ռուսաստանի հետ, ու ստորագրահավաքը գնացել է Հայաստանում, 1 միլիոն ստորագրությունից ավել է հավաքել են այն վաղտվա կազմակերպիչները, ու նրանք վախեցան, որ Իսագուլյանը կարող է ձեռնարկի նման կարգի ստորագրահավաք, ու այդ դեպքում արդեն 1 միլիոն չէ, դո 3 միլիոն էլ կարող է հավաքվի։ Նրանք հասկացել են, որ այս վիճակում Հայաստանում նման կարգի ստորագրահավաք դրանն է բերելու։ Եթե 90-ական թվականներում ինչ որ անդերկուլիսան խաղերի արդյունքում կարողացել են հանրաքվեին չդնեն այն ստորագրահավաքի արդյունքները, ապա ստեղ այն էլ վայելելով վրյանի ժողովրդավարության փառոսն է Կովկասում սրանք, նրանք չեն կարող հլստան, չեն կարող փախնել, չեն կարող չիհել հայտարարել։ Պարոն Շաքարյան, Բելարուսի նախագահն էլ անդրադարձավ Միութենական պետությանը, նշելով, որ Հայաստանը կարող է մաս կազմել, քանի որ ուրիշ տեղ չունի գնալու, ինչին, այսպես ասած, հակաբելարուսական հիստերիա առաջացավ։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո ինչն էր վիրավորական Լուկաշենկոյի ասացի մեջ։ Դե Լուկաշենկոն ինձ համար վիրավորական ոչ մի բան չի ասել, որովհետև նա զուտ կոլտնտեսության նախագահն է իր սաղ կյանքով, դրա համար ուղղայած սենց պրամոյ կոլտնորասունց կյասարով կտրում ասում, որով մի վարկաբեկիչ կամ ասենք ինչ-որ վիրավորող բան ստեղ չկա, իսկ վիրավորող չի իրեն բաները, որ ասում է ես ասել եմ Նիկոլին, թող դրա վրա նեղանան, լիքը արտահայտություններ ունի Լուկաշենկոն, ինչից կարելի էր նեղանալ, նա ոչ թե որպես քաղաքական գործիչ արտահայտում, այլ հենց որպես կոլտնտեսության նախագահ, բայց ոչ ոք չի նեղացել այսքան, քան տասնյակ տարի իշխումա կոնկրետ Բելարուսում, երևի մի 20 տարի կլինի, մոտ 20 տարի հաստատ,
ոչ ոք չի նեղանում, ոչ Բելարուսի ներսում, ոչ էլ դրսում։ Մարդիկ հասկանում են, որ այդ մարդը եկել է ուրիշ ոլորտից, քաղաքականից։ Հիմա ինչ վերաբերվում է արձագանքներին, ապա արձագանքներն են հենց ապացույց, որ իրենց ղեկավարը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է, այլ Լևոն Տեր-Պետրոսյանը, ով որ վախեցել է ստորագրահ հավաքից 90-ական թվականներին, ունենալով պարտականությունները ինչ-որ դրսի ուժերի առջև։ Նույնը հիմա շարունակվում է։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ասում է, որ մեր օրակարգում չկա միութենական պետության մաս կազմել։ Ո՞ւր են տանելու այս դեպքում Հայաստանը։ Արտգործնախարարության Մակարդակով արդեն արձագանք եղավ, այն մեկ արձագանքեց, այս մեկ արձագանքեց, այսինքն նրանք են, որ ասում են, միաձայն երգում են նույն երգը։ Դա նշանակում է, որ նրանք ունեն նույն ղեկավար, նրանք ուղղակի խամաչիկներ են, այդ նույն մարդու խամաչիկներ, թելը քաշել է, բոլորը խոսացել են, թելը չէր քաշի, բոլորը կլրեին։ Վերջը ևս մի պետության առաջնորդ տաղայթը, ոչ թե ասենք փողոցային, հեղափոխական, բայց նրանք արձագանքել են, ուրեմն նրանք ստացել են հստակ հրաման արձագանքել։ Ոնց որ հստակ հրաման են ստացել, որ ձեր բակալ եք Իսագուլյանին, մեկ ուսացրիք, նույնը։ Իսկ ինչ վերաբերվում է օրակարգում կատը չկա, օրակարգում արդյոք կա հարց, ուղիղ արտահայտվեմ, մի նեղացել, թուրքի որը պաչել, բախը են պաչում։ Ըստեյության համաձայնագիր խաղաղության կա օրակարգում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ եւ ինչին հետեւական առաջարկ։ Համաձայնագիր կա՞տը չկա, բայց չի նշանակում, որ պիտի գնաս Թուրքիի հետ Սիլիբիլի անես։ Մենք հիշում ենք, ֆուտբոլային դիվանագիտության տարիներ, 2-3 տարի գնացել է, այս ա եղել, այն ա եղել, բայց գոնե ասենք դու քիչ թե շատ հավասար նժարից ես խոսացել Թուրքի հետ, թե քշերքը ունի նժար, քիչ թե շատ հավասար նժարից ես խոսացել, հիմա դու շատ ծածր ես, այն որ ասում պլինտուսից էլ ավելի ծածր ես, ու այդ վիճակում Սիլիբիլի կամ ասենք ինչ-որ Սիրավեպի մասին խոսել Թուրքի հետ, առնվազն ոչ թե դավաճանություն։ Այդ մարդիկ ենքան են անաստված, եթե նրանք հիշեն, որ 15 թվականի զոհերը բոլորը սրբացվել են եկեղեցու կողմից, նրանք սրբապիղծ են, առնվազն։ Պարոն Շաքարյանց, ըստ էության Ադրբեջանն ու Թուրքիան միութենական պետություն կազմելու հարցում ավելի առաջ անցան, Շուշիում ստորագրվեց դեկլարացիա, ինչը նշանակում էր, որ իրենք արդեն վավերացվեց իրենց այդպես ասած խորտարաների կողմից։ Հետևապես, եթե չենք գնում Ռուսաստան-Բելարուս ճանապարհով, արդյոք մեզ սպասում է Թուրքիա-Ադրբեջանական միութենական պետությունը։ Ճիշտ ասած, հարցը ճիշտ չի հասցեագրված։ Ես լևոնական չեմ, նիկոլական չեմ, ես չեմ կարող իմանալ իրենց մտքով ինչը կոնկրետ այսօրվա դրությամբ է խոսում։ Ինձ այդ օղակի մարդիկ իհարկե գաղտնիքներով չեն կիսվի, բայց ես հույս ունեմ, որ եթե այստեղ հայությունը մնացել, ապա հայությունը վերջը կապստամբի թրկածածների, թրկական ասենք խամաչիկների դեմ, այդ հույսը դեռ չի կտրվել։ Հույս ունեմ, որ հայությունը, ընդգծում եմ, հայությունը, ոչ թե հայկական անունազգան ունեցողները, վերցնի ոտի վրա, կկանգնի, կասեցնի նման գործընթացները։ Այս ֆոնին լուրջ իրադարձություն են տեղի ունեմ նաև աշխարհաքաղաքական մակարդակով, Բայդենը նաև Ռուսաստանի կողմից վերջնագրերով են արդեն հանդես եկել, սա ինչ անդրադարձ է ունենալու մեզ վրա և արդյոք սպասվում է իսկապես պատերազմ Ուկրաինա-Ռուսաստան սահմանին։ Ճիշտ ասած, այդ պատերազմը ինձ քիչ է հետաքրքրում, հասկանում եմ միայն մի բան, որ ամեն ինչ կախված է ոչ Ուկրաինայից, իսկ այդ դեպքում բնականը կարելի է սպասել ցանկացած զարգացում,
բայց մյուս կողմից բացի արևմտքից կա արևելք, որը արդեն միավորում է իր այդպես ասած ուժերը, դրան վարապացույցը Սի Ձինպին Պուտին բանակցությունները Պեկինում, դրան վարապացույցը Իրանի նախագահի այցը Մոսկվա, ձեռքբերված պայմանավորվածություններ եւ ստորագրված փաստաթղթեր, այսինքն եթե նրանք պատրաստում են զոհաբերել Ուկրաինային, շատ լավ, ես կպատասխանեմ 2006 թվականի Չինաստանի զինված ուժերի, ասենքա Գենշտաբի շեֆի, ասենք պետի տեղակալի, ասենք խոսքերով Չինաստանը պատրաստ է զոհաբերել 500 միլիոն մարդ անուն հաղթանակին, ինչքան պատրաստ է զոհաբերել արևմուտքը իր այդպես ասած շնիկները Երևանում, Կիևում, որտեղ որ լինի, շնիկները ինչ են պատրաստ զոհաբերել 500 միլիոն տնակչություն ունեն։ Դե ամեն դեպքում Բայդենը դիմել է դաշնակիցներին, որ փետրվարի 16-ին հարձակվենք Ռուսաստանի դեմ։ Թեկուզով ասենք ոչ Ռուսաստանի, բայց Իրանի դաշնակիցը ասում է, ես 500 միլիոն պատրաստ եմ 2006 թվականին։ Հիմա ինքը կարող է ասենք գինը ավելի քիչ ծածր կդնի, ասի 300 միլիոն։ Ինչու՞, գերձայնային հրտերները Չինաստանի արտադրությանը շատ ավելի դիպուկ են ու շատ ավելի կատարյալ են, քան թե ցանկացած ամերիկյան զենքը։ Այնպես որ այն որ ասում պարավոզից շուտ չվազենք, էլի մի քիչ սպասենք, տենանք բոլոր մինուսները, պլյուսները գումարելով, ով այդքան էշ, որ զոհաբերի Ուկրաինային, որտեղ ինչքան որ նրանք զենք չբերեն, ինչքան որ նրանք հրահանգիչ չուղարկեն, մարդադաշտն որոշումը ոչ թե ասենք զենքի, այլ իրոք մարդնչող ռազմիկի, այն որ ասում են հոգին, հոգին, ոչ թե դուխը, դենց էլ ավելացնենք, որ հասկանալ լինի, ոչ թե կեպկի վրա գրած դուխով, այլ այդ մարդնչող ռազմիկի հոգին, ով որ նույն 14-ին կասեցրել է, ասենք, նույն Դամբասի, այսպես ասած, ճակատագրի վրեն խաչ դնել, ով որ ընդհանրապես չհասկանալով ինչի համար է զոհվում, բայց մի ռումբով Սիրիայում պայտեցրեց մի տասնյակ աղաբեկիչ, չցանկանալով հանձնվել, նման կարգի բաներ են որոշելու ամեն ինչ, ինչ որ հիմա շարադրված է, մենք հա տեսանելի մասն ենք տեսնում, անտեսանելի մասը երբեք էլ չենք տեսնա, ինչ է գնում, ինչ է ասենք անդրկուլիսյան բանակցությունների միջանկյալ արդյունք, հետ վերջնական արդյունք, բայց մենք տեսնում ենք այն, որ արևելքն էլ է պատրաստվում, այն նենց չի, որ արևմուտքի պատրաստածը պիտի գնա, պարտադրվի ամբողջ աշխարհին, դերևս մենք այդ կարգի եզրակացությունները նույնիսկ իրավունք էլ չունենք անել, մենք գիտենք, որ արևելքը պատրաստվում է բավական խստակ, ոչ ոք չի ասել, որ նրանք ավելի այսպես ասած վճռական չէին իրենց ցանկություններում, օրինակ Իրանի Հանրապետությունը բավական հստակ է, ու բանակցությունները միջուկային գործարկի շուրջ Վենայում ապացուցում են, որ նրանք շատ ավելի հաճախ քննարկում են այդ հարցերը Չինաստան-Ռուսաստանի հետ, քան թե արևմուտքի, այսինքն եթե ուզում եք իմանալ, իրական բախման թատերաբեմը դա այդ բանակցություններն էին, որտեղ Ռուսաստան-Չինաստանը հանդես են գալիս Իրանի կողմից, որպես Իրանի կողմից հրավիրված միջնորդներ, իսկ արևմուտքը փորձում է դրսևորել իրենց հավաքական կանք, սա է իրական պատերազմի թատերաբեմը, ոչ թե Ուկրաինան կամ Անդրկովկասը, ստեղ լավ դեպքում Վիեննայում է որոշվում, ինչ սպասում է ամբողջ մոլորակին, ես զարգացում թե են զարգացում, ես զարգացում պատերազմը չի լինել ընդհանրապես, որովհետև հավաքական ուժերը, պատկերացրեք,
կարող զարմանալ, բայց Չինաստան, Ռուսաստան, Իրան հավաքական ռազմական ուժերը եւ ներուժը մի քանի անգամ գերազանցում է ամբողջ ՆԱՏՕ-ի դաշինքի կարողությունները։ Մի քանի անգամ։ Եթե չասեմ, որ 100 անգամ։ Հաշվառելը, որ եւ Չինաստանը, եւ Ռուսաստանը ունեն գերձայնային զենք ու դրանից ավելի լավ տարբերակներ արևմուտքը չի տիրապետում, չի ստեղծել։ Ռուսաստանն եւ Չինաստանն իրա տշնամուտ իրախները պետք էր լինելու ամենաշատ 10 րոպե, որ ոչնչացնեն։ Ցանկացած տշնամուտ 10 րոպե ամենաշատ։ Դե հիմա ես չեմ դուքեք, դատեք, ումա ձեռնտու պատերազմը։ Եթե իմանում են, որ նրանք չունեն հակամիջոցները, եթե իմանում են, որ նրանք չեն տիրապետում են կոչակները, որոնք կսխմեն ամեն տեղը իր հրամանատարը, երբ որ պետք լինի։ Եվ շնորհակալություն։